Այս երկու փորձարկում ենք ինքնաեփվող լապշան։ Ուրեմն եկեք տեսնենք ինչ ունենք այստեղ։ Սենց լապշա, պրոբուեմ։ Սովորական ֆունչոզայի լապշա է, ուղղակի ավելի փափուկ, երևի շատ եմ թողել եռա։ Կարծում եմ սա սունկ ա։ Էս մեկը գաղափար չունեմ ինչ ա, փորձում ենք։ Ֆու, չհասկացա ինչ ա, բայց ֆու ա։ Էս մեկը լոտոս ա։ Էս մեկը էլի չեմ հասկանում ինչ ա։ Կարտոշկա է։ Ես ուզում եմ հասկանամ այն շանկերը, որ լցրեցի, ինչ եղավ։ Հեսա մանր կտորներով միս էլ կա։ Ֆու, եկեք փորձենք։ Ես իմ երեխեք, չգիտեմ, օրժի փորձել, չորժի փորձել։ Անենցա մեկ անգամ փորձելու համար հետաքրքիր է, բայց այն որ ասեմ շատ համով ա, ես ամեն օր սա կուտեի, 10-ից երևի 4 կգնահատեմ կամ 5։ Շանկերը այդքան լցրեցինք, ներծծվավ։ Հա, հեսա, ֆու, նայեք, լիչքան մեծ մսեր ա, բայց ես սրանք չեմ ուտի, խուսափենք թունավորվելուց։ Ես իմ երեխեք, շատ անիմաստ բաներ էլի։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք։ Մեկ էլ կոմենտներում կարող եք առաջարկել, թե հաջորդ անգամ ինչ տարօրինակ բան փորձենք։